Ինչպես է գալիս ուժը։ Հունվարի 23։ Տեր, դու ես մեր ապավենը։ Տեր Աստված, դու ես մեր վստահությունը։ Տեր, արի ու խոսիր մեզ հետ։ Ամեն զորություն ինձ տրվեց։ Զորությունը իմն է տալու, իմն է հետ քաշելու համար։ Այնուհանդերձ անգամ ես եմ ընդունում, որ չեմ կարող հետ քաշել մի հոգուց, որ ինձ մոտ է բնակվում, որովհետև այս դեպքում թեպետ իբրև պարգև չի տրվում, բայց ինքնաբերաբար անզգալի կերպով ինձնից փոխանցվում է իմ աշակերտին։ Շնչառության պես այն ներս է առնվում իմ ներկայության մեջ ապրող հոգու կողմից։ Սովորիր ինքդ քեզ փակել իմ ներկայության մեջ։ Այդ ժամանակ առանց խոսքի կունենաս այն ամենը, որ ցանկանում ես վերցնել ինձնից. ուժը, զորությունը, ուրախությունը, առատությունը։